Սիրելի հայրենակիցներ, անկեղծ չէի ուզենա անդրադառնալ այն մարդկանց մտքերին, ում մտահորիզոնը սկսվում և ավարտվում է դեղին ժիգուլով, ինչպես նաև իրենց բարեհամբույր ինքնահռչակած անձանց հոխորտանքներով, վերջինին այսպես բարեհամբույր ինքնահռչակված անձին պինդ և ամուր նյարդեր են մաղթում, որովհետև ցավոք մեր երկրի համար այսքան դժվար փուլում նա է Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման մասով։ Բայց հայ-թուրքական հարաբերություններում կան կետեր, որոնք պարտավոր են այս իշխանությունները պատասխանել և սուբստանտիվ առումով ներկայացնել պարզաբանումներ, թե առհասարակ Հայաստանի Հանրապետության կառավարությունը բանակցություններին գնալիս ինչ պատկերացումներ ունի, ինչ տեսլական ունի, արդյոք հաշվարկելի ռիսկերը և հնարավոր կառավարման ինչ մեխանիզմներ է մտածել։ Այն պատգամավորներին, ովքեր ասում են, որ գիտեք գաղտնի որևէ բան մինչև այսօր տեղի չի ունեցել, ես բազմաթիվ օրինակներ կարող եմ բերել, գոնե մեկն ասեմ, Վաղարշակ Հարությունյանը, ով գաղտնի ստորագրել է փաստաթուղթ, և մինչև վերջերս, նույնիսկ պետական կառավարման ամենաբարձր օղակներում գտնվող անձինք, չէին հաստատում այդ փաստաթղթի գոյությունը։ Հետևաբար գաղտնի ձեր բանակցությունների մասին մենք լավ տեղյակ ենք, ինչպես նաև տեղյակ ենք, թե Արցախյան բանակցություններում ինչպես էիք ասում, մենք որևէ բան չենք բանակցում, հետո այդ բանաձևը ձևափոխվեց ու դարձավ ինչ ուզում, այն էլ բանակցում ենք։ Բայց հիմա պետք է պատասխանեք հետևյալ հարցերին։ Երբ ասում եք առանց նախապայման ների ենք բանակցում։ Բանակցություններից մեկ կամ երկու օր առաջ թուրքական կողմն ասում է, որ շատ կարևոր է, որպեսզի հայ-ադրբեջանական հարաբերությունները կարգավորվեն։ Արդյոք այս հանդիպման ընթացքում Թուրքիայի ներկայացուցիչը խոսել եք հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման վերաբերյալ։ Արդյոք քննարկվել է ցեղասպանության հարցը և արդյոք սա որպես հիմք է դրվել հետագա բանակցությունների, այսպես ասած, ավելի կարողացողական լինելու համար։ Քննարկվել են արդյոք տարածաշրջանում ապաշրջափակման գործընթացը և դրա համատեքստում նաև այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցը։ Սրանք բոլորը հարցեր են, որոնք դուք պարտավոր եք պատասխանել, և բում պատասխանները հնչեցնելու փոխարեն այստեղ գալիս եք հոխորտում եք, ու վրա եք հոխորտում։ Եկեք ու այս հարցերին կոնկրետ պատասխաններ հնչեցրեք։